Պահպանություն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում պահպանության աշխատանքներ իրականացել են երկու հերթափոխով։ Ցերեկային հերթափոխի ընթացքում շահագործվել է 44, իսկ գիշերային հերթափոխի ընթացքում 40 տեխնիկա։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով երկու հերթափոխով իրականացել են 303 սանմաքրման աշխատակիցները, որը կազմում է գրանցված աշխատակիցների 91%-ը։ Մնացած 9% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության և արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունն իրականացվել է 9 ԿԱՄԱԶ և 12 Կերշեր փոշեկուլ մեքենաներով։ Աշխատանքների իրականացման համար շահագործվել է Բելառուս տեսակի 6, Կատ տեսակի 2 տրակտոր, 10 ինքնաթափ և 25 ջրցան մեքենաներ։ Հաշվետու ժամանակահատվածում ԵԱՍՄ համայնքային հիմնարկի թեժ գիծ հեռախոսահամարին ստացվել է 49 զանգ, իսկ ակտիվ քաղաքացի հարթակով քաղաքացիների կողմից ստացվել է 107 հայտ, որից 44-ը գտնվում են ընթացիկ, 63-ը կատարված կարգավիճակում։ Նշեմ, որ Վիոլա ջուր ընկերության կողմից Ավան, Նոր Նորք, Էրեբունի, Մալաթիա Սեբաստիա և Կենտրոն վարչական շրջաններում գտնվող 160 դիտահորից դուրս բերված աղբը հեռացվել է համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից և տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Պարոն քաղաքապետ, միաժամանակ ուզում եմ տեղեկացնել, որ արդեն ձեռք բերված 15 հատ 15 խորանարդ մետր տարողությամբ Հովո մակնիշի աղբատար մեքենաները գտնվում են մայրաքաղաքում։ Այսօրվանից կմեկնարկվի հանձնման ընդունման պրոցեսը։ Ավտոմեքենաները տեղ զնում անցնելուց և արդեն ապապայմանագիր ունենալուց հետո մոտ 10 օր հետո կանցնեն աշխատանքի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։